Ասեք մենք որտեղ ենք գտնվում։ Արմավիրի մարզ, գյուղ Քարակերտ։ Հեսա էլի ԳԼՄՏ սաղ ջարդել ա։ Սաղ թորով մայրեր, որը մի հատ, որը ջևիկ, այդպես։ Կեսն է ձակտված, եղբայր։ Կեսն է ձակտված, հիմա կեսն է ներսն են, կեսն է վիրավոր տուն։ Քանիսի մասին ա խոսքը գնում։ 20 հատ։ Ե՞րբ ա եղել, այսօր, հա։ Ե՞րբ ա եղել, Արման ջան, դե։ 2 ժամ առաջ։ Ոնց եկավ, բացեցիք գոմը, տեսաք սենց, հա։ Չէ, եկա որ տանեի տուն, տենամ որ սա ջարդած լցած էր եղել։ Այսինքն դուրսն են եղել։ Հա, դուրսն են։ Առօտ էլի եկել էին։ Օպա, չէ, եկել են, ոչխարը սա ջարդել ա դաշտն է։ Արա շունը ոնց կրասկան բան է։ Բայց մի գելը կաներ, թե մի քանի կա ոհմակալ։ Խմբակ գելեր են եղել, խմբակ։ Իսկ էլի ա նման դեպք եղել գյուղում։ Ոհմակով են ման գալում, ասպետ ես։ 6, 7։ Մոտավոր ինչ գումարի մասին ա խոսքը գնում։ Էսի համարյա մի 3 միլիոն դրամի, 4 միլիոն դրամի ձակերով, հետո որ մենք պահենք, իրանց տնցնենք, մի 4 միլիոն, 5 միլիոնի ձակի փող։ Մտի ներսը, գոմը տես։ Գնա տարածները դրամ փող է, ասպետ հադե, նա։ Հա, ասել եմ էլի սաղ ջևիկ։ Կեսն է ծնած են, հա։ Ստում չաբրով են, էլի։ Չաբրով են, հա, քեզ, ես Ստում չաբրով են։ Են այնտեն, են այնտեն, եք։ Հələ մի Ստում չաբրով են։ Այսինքն սրանց էստեղ ա վիրավորել։ Այսի արդեն ծնել էր, մայր էր, մեկ առը, չգիտենք ինչ է։ Պահել չի եղնի։ Ախպերս, մեր երկու սկան էլ գոմն ա։ Բա գառները, ախպեր, ծնածներն են, սրանք գառներն են մնացին։ Առանց Երկու սկան էլ այնտեղ տարել են Այդ գոմը։ գառներն էլ, դրանց գառներ։ Այսինքն հիմա որ իրանք արյունոտ են, այդ վիրավորված տեղերն ա, չէ՞։ Հա, էլի բգերն ա, էլի բգերը սաղ Գառները լրի սաղ Դա արյունը չռում ա բգից։ Էս է չի արվել, ոչ մեկն է չեն արվել։ Բայց ոնց որ 20-ից շատ ա լինում։ Շատ, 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 դեռ 40 հատին մոտ կա։ Հենց ասա դե տանում էին տուն։ Նրանք էլ, Անտոն կեսա վիրավոր էին, հա։ Նրանք էլ չեն արվել։ Հինգ հատ մանր երեխա ունենք։ Դաշտերը աշխատելով, սենց մի հատով շատացել ենք, Կոպան նպաստը տալով, աջակցել։ արել ենք, էլի։ Այս սենց առել բերել ենք, հիմա էլ էս ա, 2-3 տարվա մեջ չենք ծախել։ Տնով 12 հոգի ենք, մեր ապրուստը սաղ վար է գնաց։ Մենք չգիտենք ինչ անենք։ Գոնե պետությունը մեզ օգնի, Մի մի բան բանով։ տան առնենք, դնենք տեղը ապրենք, ախպեր, էսի սենց էսի ինչ է։ Այսինքն ամբողջ հոտը ջարդել ա։ Ախպեր, կեսը գոմն ա, էս այտակ նա լուսաբանեք, նայեք։ Կեսն էլ գոմը, սենց վիճակ ա, բան չեմ կարող ասել։ Հələ չգիտենք այդ վիրավորներն է կապրեն, թե չէ։ Այնտեղ է վիրավորը, էլի գոմը։ Կարանք ես այտակ ընդ ցույց տանք։ Հա, թողեք հա տենա։ Դες որը ծագած է, ոչ մեկն չի ապրելու։ Դե հա, եթե կոկորտից ա, քիչ-քիչ առնակամ ա լինել։ Առնակամ ա լինել, էլի։ Նայեք նկարը ախպերս։ Պրոստը մի քիչ դիմակայում են, էլի, ախպերս։ Քանի մի քիչ շունչ ունենք, Ախպերս, որից 10-15 հատն է ծնած, այս էս պստի գառները տակը, դրանք էլ Գնաց, ախպեր։ ոչ, չդաց, ոչ պահել տեղնի, ոչ է բան, որ սա չեղավ, իրանց մորերի ինչ կա։ Ես կա դեմ։ Ասի ոմագա ինչ 15 է։ հատ ծնած են, եղել 3 օրական։ Օրինակ, ախպեր, թեկուզ մեր գյուղապետարանը, թեկուզ պետությունը բեն բանով մեզի օգնի, էլի։ Այնա Խռանյաններն էլ են թափում։ Հետո բերինք, ախպեր։ Բերել ենք դեմ։ Հա կարան գարունո տեղերը ցույց տանք, էլի։ Օրինակ, ախպերս, պետությունը կամ գյուղապետարանը օգնի։ Էսի ծնած ա, ախպերս։ Այսի ջևիկի հայա։ Երկու գարստա թողնա, ուրա։ Էսի գառները, էսի ծնած ախպերս, հա։ Իսկ որ նախկինում եղել ա, ինչ որ աջակցություն ցուցաբերել են։ Որ Էլի չգիտեմ, չեմ կարող ասել։ Ինչպես։ Ախպերս, նա կարճ կոնկրետ Ասեք։ Բազմազավակ տան հայր եմ։ Ընկերս, ես կյանքում չեմ լսել աջակցեն, հիմա կանչել ենք։ Վերև Աստված կաջակցեն, աջակցեն, չէ նորից աշխատենք, մի բան կենենք։ Էսա։ Բայց պիտի աջակցեն, Եթե հորենքով իրոք պիտի կա աջակցեն։ խիղճ կա մարդկության Տեսար, մեջ քո խիղճ ա աչքով մնացել, տեսար, թող մեր բա։ բան օգնեն ապրեն։ Թեկուզ գյուղապետարանը, թեկուզ Ես Պետությունը կյանքումս մի բանով սկան փող, օգնես, էլի։ սկան փող, դե տելևիզորով եմ տեսել, ախպերս։ Ամենը 5 միլիոնի, 6 միլիոնի ապրանք, ախպեր։ Քիչ է։ Քիչ է էլի։ Ես էլ եմ, պարոն, Էս ես նայ, գիտեմ, այս ախպեր։ այս ոչխարը, շեֆի ոչխարը։ Երկու գարը խորը 40 է, գարը 70 հատ։ Էսի, էսի կան էլի ջևիկներ կան էլի։ Եղբայր, մենք 50 հատի կարգի վնասած ա, նրանք էլ չեն ապրի։ Չեն ապրի, հա։ Այն այնս թափրդած է, այն դրանք։ Այսինքն փաստացի էս պահին սատկած ա մի 30-ը, հա, Չէ, մեկ 40։ 40-ը, մի այդքան էլ վնասված են։ Հա, երևի շատ։ Մոտ մի 100 գլուխ ոչխարի մասին է։ Չէ, մոտ մեր 55-60-ի չափ։ Հա, ընդհանուր։ Հա, վնասվածով սատկածը մի 30 հատի։ 20 հատի կարգին։ Որոնք ապրելու հավանականությունն էլ փոքր է, չէ՞, ոնց հասկանում։ Ապրի, բացառապես։ Եղբայր, արունը չռում ա։ Չեն ապրի, արատան, հավայի դա։ Մենք տանը տունը ցույց կտամ։ Արամ Խոսրովյան։ Դուք Քարակերտ վարչական ղեկավարն եք։ Ինչ կասեք ընտանիքի մասին, դեպքի մասին։ Ուրեմն ընտանիքը հիմնականում զբաղվում է անասնապահությամբ, այս ինչ որ ունեին տարիների քրտնաջան աշխատանքի արդյունքում են ստեղծել ու տեսնում եք արդեն ինչ վիճակում են ներկա պահին, սկան վնասներ ունեն կրած։ Մենք այս ամեն ինչը արձանագրում ենք ամեն դեպքում։ Կներկայացնենք, տեսնենք ինչ աջակցություն կարող է տրամադրվի։ Ասես, Սամ որ ինչ վնասվածներին մի հատ բռները կբացես, որ տենան ախպեր։ Հեսա ախպերս այդ էսի այդ վնասվածի ձակերն են ախպեր։ Հենա, որ նոր վնասված է, պարգած է։ Հենա, նայեք։ Տես, որ նոր վնասված է, սաղ պարգած են, էլի։ Հեսա։ Հենա, հարում է ախպեր։ Ամենը, վնասված։ Որն է։ Հենա, մի հարում կանգնած է։ Որն է սա։ Հենա, գնա ընդում ախպեր։ Մեկը վնասված։ Հենա, հենց այդ դեմը դա, հենա, արմա։ Հենա, այո, գլուխը թեք։ Տեսա։ Հարում է ախպեր։ Հեսա մեջքով կանգնած ախպեր։ Գնա, գնա։ Այ հետո։ Էսի։ Դե, դեմը, ձախ։ Հա, Հա, հեսա, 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 տեսակ, հեսա։ Այ հետո ախպեր։ Էս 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 էլ է վնասված, որ կնայեք։ Արման, արի առաջ հենա, հենա։ Տեսանք, ախպեր ջան, այն կողմից, հեսա, էսի։ Արա, հելան դուրս ցա, հելան դուրս, թե դուրը փակ է։ Հենա, հենա ախպեր, որ մի համերա 13 հատ ձակ կան, համերա մե ոնց եմ 10 հատ է մի առս մայր են։ Մեր չունեն, էլ որ կախման տա ախպերս։ Էս այս ինչքան պզդիկ գառեր կան, սավի մայրերը չկան։ Այսինքն ոնց ա լինելու բա իրանց Հա? Իրանց ճակատագիրը ոնց ա Իրանց ճակատագիրը ախպեր, կատ առնենք, պետությունից կամ ով որ գյուղում անասուն ունի, պիտի կատ առնենք, վերցնենք ախպեր, կամ է չգիտեմ ինչ պիտի անենք։ Տենանք էլի ֆինանսական հարցեր ինչը պիտի անենք։ Ամեն օր իրանք ամենաշատը մե 30-ից 35 լիտր կաթ ուտող են, էլի։ Առավոտ ուտում են, ցերեկ ուտում են, իրկուն ուտում են, ախպեր։ Ամեն մեկ առնոր խա հաշվես օրը 3 լիտր, հետա էլի, գալիս է։ Անունս Արմանը, Քարակերտում եմ ապրում, գյուղ Քարակերտ։ Անասնապահությամբ եմ զբաղվում, Ռուսաստան հետ եմ աշխատում ենք, դենց։ Հա? Որ թիվ է։ 90 թիվն եմ։ Ազգանունդ։ Սիրեկայնյան։ Ստեր բան կա։ Դե վնասվածներից վերև են։ Հենա, վնասված ոչ ջարդածներն էլ են, էլի։ Սաղ են հատկել։ Հենա, ոչ ջարդածը կա, Հեսա։ Հեսա, հեսա։ Հեսա, մի էգ։ Հեսա, նա։ Արա ախպերս նայեք, մեր բանով աջակցեք էս։